Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք սրտիկներս։ Ես լաւ եմ, հուսով եմ, որ դուք էլ եք լաւ և ցանկանում եմ բոլորիդ լաւ օր, լաւ օրվա սկիզբ, տրամադրություն։ Ինչպես տեսնում եք, տրամադրությունս շատ լաւ է, գործեր ունենք ամուսնուս հետ, համ խանութ պետք է գնանք, համ գործ կա, անելիքներ կա անելու, որ պետք է անենք, գանք, ես էսպես հագնվել եմ, գեղեցիկ, սիրուն, սենց պուպուշ, դուրս եմ գալիս, սովորական մազերս փորձել եմ հյուս անել կարճ է, բայց նայեք, սենց մի պուճուր երկու հատիկ գնացել եմ։ Էս էլ իմ այսօրվա էսպես տեսքը, ջինսը տաբատ եմ հագել, կհագնեմ բոթազներս, կվերցնեմ ռյուկզակս ու կգնանք։ Չգիտեմ որտեղ որ գնում ենք կնկարեմ, թե չեմ նկարի, բայց ամեն դեպքում կաշխատեմ նկարել, դե խանութում արդեն երևի թե ոչ, որովհետև նույն ապրանքները, նույն գնումները, գնումները միգուցե կիսվեն, այսպես ասեմ։ Դե ինչ, ես գնամ, արդեն ամուսինս մեքենան հանում է, գնամ, կհանդիպենք։ Սիրելիներս, մենք ավարտեցինք մեր գործերը, եկանք, չնկարեցի ընթացքը, հետո կնկարեմ, հետո կխոսեմ այդ մասին, կիմանաք, այսպես։ Հիմա կգնանք գնումներ կանենք, գնումներ ունենք տան հետ կապված, կանենք ու կգնանք տուն երև։ Փամփլիկ լավ պոնչիկի ու հացի նոր փուռ ա բացվել, էն ամուսինս գովում ա, շատ լավն ա, մի հատ ես էլ փորձեմ։ Ասում են շատ լավն ա, համ հացը իրանց մոտի, հացը արդեն վերցրել ենք ու պոնչիկ վերցրեցինք, գնում ենք Մուղնի գանք ուտելով։ Էս Մուղնին է արդեն։ Էս ինչ խանութ է։ Էս ասեր, այստեղ խանութ կա։ Մեքենայից իջել եմ, մի հատ գնացի իմ ամենասիրելի սոկը վերցրեցի, իմ ամենասիրելին է, Ֆանտա էկզոտիկը, սառը։ Ոնց տեսնում եք, սառը, այստեղ մոտիկ տեղ մարկետ կար, մեծ սենց։ Հիմա ամուսինս իջել է մեքենայից, ես էլ խմեմ։ Բացեմ ու վայելեմ, ամուսինս դռները բացեց, ինքը այն կողմի վրա գործ ունի, տեղ ա մտել։ Ես խմեմ, կոնդիցիոները միացրած ա, բայց իջացրեցի, շատ ուժեղ ա միացնում ինքը։ Հա, մեկ էսի այս հենց ուզում եմ ցույց տամ, բանը, հոտ եմ նվեր առել ամուսնյակիս մեքենայի համար, այնքան անուշ հոտ ա։ Ոնց որ դուխի լինի, լուրջ չեք պատկերացնի, այնքան լավն ա։ Ահա։ Հեսա ինձ կիջացնի, կտանի մոյկա, սև մեքենայի մինուսը, ինքը սպիտակ էր ուզում, բայց չեղավ, սև եղավ, նայեք փոշին ամեն օր լվանում ա։ Իրանք ընգելակրակը սենց ասած, էդ այդպես։ Ես էլ վայելեմ իմ հյութս սառը։ Լուրջ միակ գազով սոկն ա, որ շատ-շատ եմ սիրում ես։ Կարմիր ֆանտան, դե կարմիր չէ, էկզոտիկն ա ինքը ֆանտաների, ու ես սիրում եմ իրան։ Ու ավեսով խմում եմ։ Հա։ Ստեղ տուրիստներ են, գիտես, չէ՞։ Հա, տուրիստները սկսվել ա եկեղեցու։ Մուղնի են գալիս եկեղեցի, Մուղնու եկեղեցին։ Նայեք։ Չեմ ուզի մարդիկ երևան, բայց ամեն դեպքում։ Օ։ Ինչքան մարդ կա հենա եկեղեցու հայաթը։ Լիքն է այստեղ, հեշտ։ Հա, լիքը։ Մուղնու եկեղեցին է, սիրելիներս։ Մի օր կգանք, կնկարենք առանձին այդ ամուսները, մո բանը։ Ինչքան ժամանակում հասանք աշտարակից, մի 5 րոպե։ Աշտարակին կպած է 2 րոպե։ 2 րոպե։ Լուրջ։ Ոսե գիտեմ երկար ճանապարհ են գնալու։ Հիմա գյուղ չէ, աշտարակի թաղամաս։ Լուրջ, քաղաք է արդեն։ Բայց դե իրոք շատ սիրուն տեղ է Մուղնին։ Դրա համար շատերը սիրում են Մուղնին։ Հələ սպասի մոտիկ ասնեմ, այսպես նկարեմ։ Հա, սոնս։ Հա, սոնում մի մետր է։ Ոչ մի բան չես կարող մտցնես տուն։ Բա ոնց են առնում այտենց շենք։ Հեսա Կարմիրը ես չեմ սիրում։ Ոնց որ բան, ես սպիտակն եմ դրա սիրում։ Սպիտակը տրովերծում է դուր։ Էդի ոնց որ սենց բանի շենքեր լինի, ոչ թե տան։ Այ, վсё, մենք մեր հացը որ ասում ա կերանք էդի է, ամուսինս այս շլանգներից ա առել, պայատ արեց, բանին կռանթին էս գլխիկը, որ միանգամից ռեզբայով մնա, գլխիկ ունի ինքը տենց, ոնց որ հարմար է, այսենց, վсё, մենք ընկանք կրակը, 30 մետր, սենց, ինքը մեծանում է դե, գիտեք, ծանոթ եք էս բաներին։ Սա հատուկ վերցրել եմ, որ հեսա շլանգը գնել եմ նոր ծաղիկներից ծաղկանոցը սարքի, ասում եմ, էդի կանեմ, որ ծաղիկները, ասում եմ, բա ուր է ծաղկանոցս, ասում եմ, դե կանեմ էլի։ Անենց որ ես հույսով հələ սպասում եմ, արդեն ջուրը իմ մոտ է հասնում։ Սեր, մենք վсё, էլ չենք կարա հովուլի ձեռքից էդի վերցնենք։ Խաղալու համար է փաստորեն առը։ Վсё, ես էլ ամբողջ օրը իրանց տուն չեմ կարա տանեմ։ Վայ, շատ հավես է։ Այսպես դուրս թող իրանց համար հավես, ջրվեն, խաղան, հեսա տաքերը ընկել է արդեն։ Այ։ Այսենց հավես, այդ տարբեր պալաժենիներ ունի սեր։ Օրա։ Քանի պալաժենի է։ Հա։ Բայց ցնցուխով արա, սեր։ Օй, ինչ լավն է, սեր։ Հələ պահի։ Սեր, տուր իմ տղեն թո ջրի, էլի։ Այսենց հավես։ Հələ մի հատ կտաս մոտս, ես սենց ցույց տամ։ Այսենց ու ոնց եք անում։ Տուր ես ջրեմ։ Ա, շատ հավես է։ Վաու։ Խի։ Թո մի հատ Սոնան անի։ Վсё, ձեռիցս տարավ, էլ ոչ մեկից չի թողի։ Էթալու եմ տան ջուրը փակեմ։ Ջուրը նենց ա, որ տան ջուրն ա։ Հայաթում էլ ա քաշած, մաքուր խմելու ջուրն ա։ Վրեժ չանես։ Բայց խես օրինակ խոտերը ջրում։ Չգիտեմ։ Չգիտես։ Հայ տղա, դու եմ փակել։ Քիչ իջացրա էլի այդ կոնդիցիոները, խի ասենց ուժեղ ձեն գալի։ Իջացրա։ Սիրելիներս, դուրս ենք եկել, ասեցի ողջունեմ ձեզ, տեղ ենք գնում ամուսնուս հետ, այսպես սկսեմ նոր վլոգը, ողջունում եմ բոլորիդ, շնորհակալ եմ բոլորիցդ, բոլոր լավ մեկնաբանություն գրողներին։ Միացեք իմ ալիքին, ովքեր որ չեք միացել, անպայման բաժանորդագրվեք, սեղմեք զանգակը, որ վիդեոները առաջինը դուք տեսնեք իմ ալիքում։ Դե ինչ, վլոգը համարում եմ սկսված, կհանդիպենք արդեն, տեսնեմ որտեղ որ կհանդիպենք։ Առայժմ։ Ինչ ա հով մաման բերել ա, որ Մաջարի է։ Մառոժնի ա, որ գլաս է սարքի մաման, տենց դուք էլ ուտեք, ող կյանքս։ Օй, գնումներ կատարեցինք, եկանք, հեսա մի հատ սառը գլաս է սարքեմ շոկա։ Հով չես համբերում կյանքս։ Դարակն ա են երկարները։ Ամաններ ենք պատրաստել։ Սոնան ասում է, մամ, դու այն մառոժնի երկար ամաններից չունես, բայց ես վաղուց ուզում եմ դրանցից ձեռք բերեմ ու ձեռք չեմ բերում, բայց անպայման այս տարի ձեռք կբերեմ, կվերցնեմ։ Եկեք լցնեմ, սիրուն։ Իմ գտալիկա, այսպես գտալիկա, դրանք դիր, բալես։ Խի երեք հատ բերեցիր, Սոն ջան, մի հատ էլ բեր։ Այդ պուպուշ գտալներն դրենք, մաման հեսա սրանով հանելու։ Ես այտենց հատուկ չունեմ հանելու, բայց էսի նորմալ է։ Հետո այդ գտալիկներից է բան կանեմ։ Մի հատ արի Սոնս դու։ Այդ կողմից պահի Սոնը։ Ավելացրեցի պաղպաղակը, այս սենց կոֆեի տեղ էլ թողեմ, որ ավելացնեմ, մա կոֆեն գլասի եմ սարքում։ Էլ մեր գլասեն պատրաստ է սառուցով, պաղպաղակով և մա կոֆե եմ լցրել վրեն, ստեղ Սոնային եմ մի փոքրիկ արել, ինքը արդեն պաղպաղակ ուտում է, դու մի փոքր էլ կոֆեով սենց վայելի անուշանի, դե ինչ, էս էլ մեր գլասեն, գնանք վայելելու։ Սա էլ մեր պաղպաղակը և գլասեն համեղ սառուցով, մառոժնիով, գնացինք վայելելու։ Լիներս սառը սուրճս վերցրեցի, պաղպաղակով սարքած գլաս եմ սարքել, վերցրեցի, դուրս եմ եկել, էս հով տեղը, արդեն լավ հով է, էս ցերեկվա ժամերին ստեղ, մի հատ ուզեցի ձեր հետ վայելեմ սուրճս, այսպես, եկեք ես նստեմ, տեղավորվեմ, այսպես, սա էլ իմ սուրճը, պաղպաղակով։ Մեծ ծողիկներ պետք է առնեմ, չնայած հալվեց արդեն, որ պաղպաղակը լավ գա միջից։ Շատ համով պաղպաղակը։ Հեսա կոֆես կխմեմ, կգնամ ներս, հովուլիս պետք է լողացնեմ, քնացնեմ, լիքը հարթուկ ունեմ անելու, հարթուկս կանեմ, հա, հետո հաց պետք է պատրաստեմ, երեկոյան արդեն դա, բայց դե մինչև անեմ վերջացնեմ գործերս, արդեն կգա հացի պատրաստման ժամը։ Այսօր հավես խառը օր ունեցանք, տարբեր, համարյա տենց չեմ նկարել, բայց լավ էր։ Դրա համար մի քիչ ուշանում է, ցերեկը արդեն 2-ն ա, թե 3-ն ա։ Սառուցները պուճուր ա, ույ մեծ ա, բաժակս էլ համապատասխան չի, պաղպաղակս էլ հալվեց, իսկ եթե չի հալվում կամ կտոր-կտոր, արդեն դե ձողիկով գալի։ Ես անջատեմ, գնամ հովուլիս լողացնեմ, քնացնեմ, հետո անցնեմ մնացած անելիքներիս։ Դուք չեք ավես, ոնց էր։ Դե ինչ, եկեք անջատեմ, սիրելիներս։ Գնամ, ես էլ իմ գործերն անեմ, կհանդիպենք շատ շուտով։ Բայց դու լողացել ես, էլը բացի մլուտիկը տենանք։ Էլը բացի, այ հրեշտակ, այ հրեշտակ։ Անուշ բաղնիքը թով։ Անուշ բաղնիքը։ Այս ապրես, մամա ջան։ Մամա ջան։ Ոյ, կյանքս։ Արա, արա, լսեցի։ Ուխ։ Հլա ասա անուշ բաղնիքդ։ Անուշ բաղնիքդ։ Իմ տղեն չոփոյ ա արե։ Ված։ Լողացել ա։ Չէ։ Բա ինչ արե։ Պահկվում ես։ Այո։ Լավ, դե հեսա հագցնեմ քեզ։ Սիրելիներս, բարի լույս ձեզ, մի հատ էլ էսի ցույց տամ, նոր գնումներս ցույց տամ, էս պուպուշիկներս, էս այդ սիրուն հավես տրամադրությունով բարի լույս եմ բոլորիդ ցանկանում, բարի օր, Այսպիսի գիլաս ենք վերցրել։ Չգիտեմ, համը չնայեցի լավն էր թե չէ։ Վարունգ եմ վերցրել, կաբաշկի եմ վերցրել։ Ինձ տրամադրում են, որ կաբաշկայի կատլետ սարքեմ։ Լոլիկ եմ վերցրել։ Այստեղ թարմը լավաշ, երկար սիռի հաց, ու մեկ էլ էս բագետ հացերից եմ վերցրել, երկար, սենց։ Այստեղ երկու հատ սենց լավ մեծ սմբուկ եմ վերցրել, ժարիտի համար եմ վերցրել, որ տես տապակեմ։ Այստեղ վերցրել եմ այս խոշոր ձողիկներից, մեծերից, ոնց որ փոքր էլ է, մի հատ էլ փոքր, այսպես։ Մի հատ ինձ էս Դարոյինքի վաֆլիներից վերցրեցի։ Իմ միակ սիրելի վաֆլին է, որ հավեսով ուտում եմ, էս Դարոյինքի վաֆլիներն է, ես ուրիշ այդ տեսակ վաֆլեղեն, պեչենի բաները տենց ես չեմ սիրում, կոնֆետներ։ Էդի թթվասերը, մեր սիրելի, իմ հովուլի սիրելի մածունն ու թթվասերը, սենց։ Մի տուփ մակկոֆե եմ վերցրել, այս ձողիկներն է գիտեք խի եմ վերցրել, որ այս մակկոֆեով գլասե սարքեմ, մեծ ձողիկներով, և մի հատ սենց իմ մշտական ձեթն եմ վերցրել, վերջ, հա, այսքանը, հա, այսքանը մեր այսօրվա գնումները։ Մի խոսքով անջատեմ, տեղավորեմ, մի հատ պարտադիր սուրճ խմեմ, սուրճ չխմեմ չի լինի։ Սրտիկներս, առայժմ կհանդիպենք։ Լիներս գիլասների կեսը լվացրեցի, ինքը շատ համով, խոշոր գիլաս է, լավն է շատ։ Պատրաստվում եմ սուրճ դնեմ պաղպաղակով ու սառը մակկոֆե դնեմ, վայելենք։ Սոնաս էստեղ ինչ ես անում, բալես։ Իր աշխատանքներն է անում, Սոնան արդեն վաղուց իր աշխատանքային տետրերն է գրում, զբաղվում, այսինքն զբաղվելը ո՞րն է, կատարում է իր առաջադրանքները, չնայած ոչինչ չէին տվել, բայց մենք կատարում ենք մեր ամառային բաները, որ գիտելիքները չկորի էս արանքում, սենց հավես Սոնաս կանի, կվերջացնի, կավարտի, 3 ամիս էլ ունի անելու, այսպես անգլերենն էլ հետը պարապում եմ, ինքն էլ առանձին այտենց YouTube-ով բան է անում, դե ոնց որ ասել էի, անգլերենը արդեն հետ է ընկել, երեխայի չտուժվի։ Այստեղ արդեն ինքը բավականին աշխատանքներ ունի կատարած։ Անգլերեն էլ ունես արած, Սոնս։ Այս անգլերենի իր տառերն է։ Ընդամենը 2 օր եմ ես վերցրել այս տետրերը աշխատանքային։ Արդեն Սոնան այսքան արել է, պլյուս առանձին տետրը տուր է։ Դե լավ, մնա հետո ցույց կտանք, տետրի մեջ ունի լիքը էլի կատարած աշխատանքներ։ Գրքերն էլ հետը կարդում է, լրացումներ է անում, մի խոսքով էսպես։ Մենք առիթը բաց չենք թողում, գրքերը ու դասերը չեն տուժում այդ արանքում, ու շատ լավ եղավ, որ մենք գրքերը նախապես ստացանք։ Արդեն Սոնաս կպարապի անընդհատ։ Մի խոսքով, սա էլ մայրենին է արդեն ահագին արել է, հենց ընդամենը 2 օր եմ ես գնել տետրերը։ Արա, արա, այս աշխատանքները տարա, ես էլ սուրճ դնեմ։